Հայկական հեռուստայի թերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին տալով մեջ ժգրիտ և հավաստի պարզաբանումներ, իհարկե ամենից ամենանևողջին։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շքերթը, որը վարում եմ ես, Լիաննա Տերմինասյանը։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական ամառակարգին անցնելը, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղերն այս անգամ ընդգրկվեցին մեր օվենախ օրագրի շրջանակում։ Այս շաբաթով է նախորագրի շրջանակում հայտնվեցին Նարե Գրիգորյանը, Արմի Ռոքը և Ժակլին Սարխոշյանը։ Գուշակելու է նրանք, ով է նախորագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչած։ Հետևեք եթերին։ Ով է նախորագրին, մենք դեռ այսօր կանդրադառնանք, բայց այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը. ամենից ամենամաքրասեր աստղեր։ Մաքրասիրություն։ Այս թեմայի մենք հաճախ ենք վերադառնում, որովհետև նախ այն մեր կյանքի անբաժանելի մասնիկներից մեկն է, և երկրորդը առավելագույնս կարողանում է բնութագրել մարդու էությունը, ներքին կուլտուրան, ապրելակերպը և այլն և այլն։ Իհարկե, եթե մարդը չի հետևում իր ավտոմեքենայի իդեալական մաքրությանը կամ օրը մեջ չի լվանում տան պատուհանները, դա ամենևին չի բնութագրում իրեն վատ տեսանկյունից, որովհետև մաքրությունը ոչ միայն պայմանավորված է ամեն նորյա մաքրման աշխատանքներով, այլ մաքրասիրությունն ըստ էության մարդու ներքին և արտաքին կոգիկության խնամքի մասին է խոսում, իր ներաշխարի և ապրելակերպի մասին։ Մի խոսքով, մենք այսօր կրկին առիթ ունենք բացահայտել մեր հայկական շոու բիզնեսի ամենից ամենամաքրասերներին, այնպես որ հետաքրքիր բացահայտումներ ու անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Ես հանգիստ կարող եմ տանել, որ օրինակ իմ աշխատասենյակի ինչ-որ մի անկյունում խոշոտ մի իր կա, սակայն շատ ծայրահեղական եմ իրերի ճիշտ դասավորվածության հանդեպ։ Արա Թորոսյան, Մուրզո։ Չեմ կարծում, որ մանուկ ժամանակ ես եղել եմ մաքրասեր, որովհետև ապավորություն է ստեղծում, որ ես ինչ-որ անում եմ, իմ հետևից թափում եմ, իմ հետևից ինչ-որ մի դան դրած է, սխալ եմ դնում, դա մանուկ ժամանակ, հետո գնալով դա արդեն դարձավ պարանոյա, և հիմա այսօր դա պարանոյա է, այն առումով, որ ես եթե մի բան նույնիսկ ծուռ եմ դրել, դա իմ դրած ծուռ դրածնա կամ սխալ դրածնա, ինքը ես պիտի նույն տեղը գտնեմ իրան։ Мне кажется, все так стояло, когда я пришел. Да, примерно так. Աշխատավայրի մասով կարող եմ ասել, եւ ընդհանրապես իմ շրջապատն արգել եմ, խմիչք լինի, ծխել լինի, որը որ ժամանակին մաքրասիրությունից միջև իմ մոխրամանը չէր հասնում իմ քթին, ես չէի հասկանում, որ պետքա մաքրվի դա։ Հիմա, քանի որ այդպես վտանգավոր վնասակար բաներ չի շրջապատում ինձ, այսինքն ալկոհոլը եւ ծխախոտը չկա այդպես բան, ընդհանուր առմամբ ինքը մաքուր է ամեն ինչ երևում։ Մինչև արդեն նկատելի չի դառնում, որ ինչ որ շարժվելուց արևիտակ փոշի բարձրացավ։ Սուտ կլինի ասեմ, ամեն օր ինչ որ կարողա վերցնեմ, սկսեմ մաքրել կամ ինչ որ ամեն ինչ իրանց տեղերը դնեմ, ոչ, իմ մոտ ստեղծագործական թափթփվածություն կոչեցյալը, քանի որ առկա է անընդհատ իմ կողքը, ինձ չի խանգարում, իսկ եթե ինքը ինձ չի խանգարում, ինձ չի էլ հետաքրքրում մնացածին խանգարում են, թե չէ, կարևոր ամենօրյա օգտագործվող իրերը իմ համար պետք է լինեն մաքուր, մնացած ասենք, և մեկ էլ քուլա-քուլա մեծ սենց ինչ-որ փոշիներ չպտտվի, ասենք, կողքը։ Դոմ դլյա սվաբոդի սամովրաժենիա, նո նե դլյա պակասուխի։ Արան անգեղս խոստովանում է, որ աննկարագրելի զայրույթ է ապրում, երբ բացահայտում է, որ իր իրերը հայտնվում են ոչ իրենց տեղերում։ Border-ը, այսինքն այդ սահմանագիծը, որտեղ որ ես մաքսիմալ եմ այդ ամեն ինչում, ինձ վերաբերող իրերի կանոնակարգված լինելը։ Այդտենց հիվանդություններ, շեղումներ էլ տան, ես գիտեմ, ու ես երևի այդ ներկայացուցիչներից մեկն եմ։ Իմ տղային միշտ ասում եմ, խնդրում եմ, երբ որ մի բան վերցնում ես, անպայման դիր տեղը, դա նորմալ ու երևույթ է իմ տարիքում, որովհետև սովորույթները արդեն դառնում են մեր երկրորդ եսը։ Самше у меня лежало здесь под синим мехом, вы помните? Где крокодиловая кожа? Ես գիտեմ, որ ամենայնս ափերից հանող բանը մարդկոցների լիցքավորող սարքերը, հերախոսների կամ բանի այդ ամեն ինչի հոսանքի լարի, դրանց պատահական կորուստը, մանավանդ այդ կոճերը, որոնք որ պետք է միանան հոսանքին, որովհետև նկատել եմ, եթե ես 50 հատ եմ դրանից գնեմ, 50 հատ ունեմ, իրանք միշտ չեն հերիքում, դա եւ մեկ էլ մարդկոցները փոքր բատարեյան է։ Բայց եթե ինքը մեկը օգտագործում այդ տեղակալությունը, դա դառնա հա համարյա թե։ Այդ ամենին Արա Թորոսյանը հավելեց. Մի իրը դրեցի մյուսի վրա, ինքը ծուր կանգնեց, ես պիտի իրան ուղեմ, ու ես պիտի 3 ժամ ուղեմ, հասկանամ ոնց է ինքը շատ ճիշտ է կանգնած, թե չէ։
ես ձերք եմ առել այդպես մարդկանց, բայց ի մեջ կա այդպես իմ արտահայտվում, լե ասենք ասում եի հետաքրքիր է դու որ պարկում ես քնելու հողաթափերդ հավասար, sense դնում ես նորից պարկ։ Ես նույնիսկ Լուվրում կարող եմ գնամ վերցնել նկարը, սիգնալիզացիան միանա կամ մոտենան, ի կապ չունի։ Ամեն դեպքում ես չեմ սիրում, էլի սիմետրիկ, ես սիմետրիկ մարդ եմ։ Իմ ռեժիսորներից սիրած ռեժիսորներից Ստենլի Կուբրիկն է, ով որ հասկանում է ինչ ասացի, գիտի։ Անդրադառնալով համաշխարհային շոու բիզնեսի ամենից ամենամաքրասներ աստղերին եւ կուզեմ հիշատակել հոլիվուդյան աստղ Cameron Diaz-ին։ Պարզվում է, որ Cameron Diaz-ի համար տան մաքրման աշխատանքները ռելաքսի միջոց է, հենց այս միջոցով ինքը կարողանում է շեղվել գլոբալ խնդիրներից։ Ահա թե ինչու Cameron Diaz-ը շատ սիրում է տան մաքրման աշխատանքներից հատկապես փոշեկուլով անցնել բոլոր անկյուններով մեկ, որից հետո անպայման նաեւ անցնել տան հատակի փայտով։ Այդ ամենիցած Cameron Diaz-ը հասարակական վայրերի բոլոր սանհանգույցների դռները բացում է բացառապես արմունկով, եւ եթե հանկարծ ինչ-ինչ պատճառներով դա նրան չհաջողվեց, նա անպայման շտապում է լվացարան, որպեսզի օճառով լվանա ձեռքերը։ Դեսք մենք շարունակում ենք ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի ամենից ամենամաքրասերներին։ Իմ պերֆեկցիոնիզմն արտահայտվում է ամեն ինչում, այդ թվում նաև մաքրասիրության մեջ։ Թեև պետք է խոստովանեմ, որ մաքրության եւ կոկիկության հանդեպ սերը մեր մեջ սերմանել է մայրս՝ Մարկ Ալեքս։ Իմ շատ սիրելի դասախոս Լուսահոգի Արմենը Մազմանյան միշտ ասում էր՝ մարդու արտաքին գիգիենան սկսում է ներքին գիգիենայից։ Եվ այդ արտահայտությունը ինձ համար մնաց կյանքում կարծես թե որպես կարգախոս, այն որ մաքրասերեմ դրա մասին բոլորը գիտեն, ես միշտ մեծ պայուսակներով եմ գնում աշխատանքի, որովհետև մեկ-մեկ պետք է լինում ակետից գնալ բեկետ մի քանի տեղ երկել։ Այդ պայուսակի մեջ ամեն ինչ կա, սկսած թաց անձեռոցիկներից, վերջացած 96% անոթ սպիրտով, անտիպերսպիրանտներով եւ այլն եւ այլն։ Ասում եմ, որ սա նաև դաստիարակություն է, մայրս իդեալական աչքաչափ ունի։ Անգամ այդ պահարանը դասավորելուց հետո չես ուզում այդտեղից մի բան հանես, որ բան չխախտվի։ Ու գումարած իմ բնությունից այդ պերֆեկցիոնիզմը։ Մարկն անկեղծ խոստովանում է, որ թեև շատ խիստ հետևում է իր խնամքին, այդ թվում նաև ձերքերի եւ ձերքերի եղունգների խնամքին, այնուամենայնիվ հրաժարվել է սպասքը ձեռնոցով լվանալու գաղափարից։ Ես ձեռնոցներով էի սկզբում ամանները լվանում, հետո հասկացա, որ ձեռնոցներով չեմ զգում այդ տարելկաները, այդ բաժակները չեմ զգում, ինքը պիտի ճռռա։ Ու երման ջրով եմ լվանում, որովհետև ցանկացած ինչ-որ յուղային բան, որտե՞ղ է միասովետ այդ ռեալնեսումը, եւ պիտի լվանալ շատ-շատ հեղուկով ու անպայման շատ տաք ջրով։ Սիրած բաներից մեկը տունը մաքրելն է, որովհետև այդ սկուրպուլյոզ պլինտուսից սկսած վերջացած այդ աթորների փայտիկներով ու այդ ռազետկաներով որտեղից միացնում են, որ վերցնում ես այդ ուխաչիստքան, մցնում ես սպիրտի մեջ ու սկսում ես այդ անկյուններով սկսում ես մաքրել։ Տնից դուրս գալուց ես անպայման հայացքս պիտի նետեմ, եթե ես մենակ եմ տանը մաման հետս չի։ Ես հենց մի հատ նայում եմ, ես հասկանում եմ, որտեղ ինչ ադրված ու ի դայ բոք, եթե հանկարծ բարձրի որ վազան մի քիչ ծուրա դրած, ես կմոտենամ այդ վազան կոկնեմ, մեքենան արդեն սպասում է։ Ես այդ վազան կուղեմ, նոր տնից դուրս կգամ։ Դուրս գալուց հետո սկսում եմ մյուս ֆիլմը, երբ մի լեսինչնի կլետկայի վրա երեք բնակարան է, եւ ամեն մեկը ունեն այն փոքր են կովրիկները, որ կա, ես անպայման այդ կովրիկները պիտի ուղեմ, նոր դուրս գամ։ Դու հասկացար ես ինչ եմ ասում։ Ասեմ ավելին, անգամ լիֆտ մտնելուց ինձ բռնել եմ դրա վրա, որ չեմ ալարել, հա, բայուսակիս մեջից այդ սպիրտը հանել եմ, անձեռոցիկով այդ կնոպկաները սկսել եմ սրբել ու այդ հայլին եմ մաքրել, որ ես ամեն օր լիֆտ մտնելուց ինձ մաքուր տեսնեմ այդ հայլու մեջ։ Հետո այստեղ շատ կարևոր մի հատ գիծ կա, կան շատ զզվող մարդիկ եւ շատ մաքրասեր մարդիկ։ Սրանք մի քիչ տարբեր բաներ են, որովհետեւ մաքրասեր մարդիկ կան, ովքեր զզվող չեն, то есть իրենց պարտադիր է, որ իրեն շուրջը մաքուր լինի, իրենց անձը մաքուր լինի, բայց ասենք դիմացին հետ կապված ամեն ինչ օքեյ է։ Բայց նաեւ կան զզվող մարդիկ, որը արդեն վերածվում է ֆոբիայի, հա, անգամ ռեստորան գնալուց, բաժակներից կամ ապսեներից օգտվելուց, իրենք անընդհատ տենց ինչ որ փորձում են ինչ որ բաներ գտնել, մինուսներ գտնել, որը որ անհանգստացնում է իրեն։ Այդ աստիճանի չէ։
Այդ ամենին Մարկ Ալեքսը հավելեց. Մի հատ էլ ցիկ ունեմ, հեռախոսի էկրանները միշտ պիտի մաքուր լինեն։ Ես անպայման հականեխում եմ օրը մի քանի անգամ իմ ու մամայի հեռախոսի էկրանները։ Հա, ու մեկ էլ տենց մեկ էլ ակնոցներից հետ եմ շատ ուրախadir ակնոցի ապակիները։ Ես մի քանի այդ կտորներից ունեմ, որոնք իսկապես շատ լավ են մաքրում։ Շարունակելով համաշխարհային շոու բիզնեսի ամենից ամենաաստղային մաքրասերներին եւ այս անգամ կուզեմ նշատակել հոլիվուդյան աստղ Կորտնի Կոքսի անունը։ Անկերներ հաղորդ կարույց հեռուստասերիալում իր հերոսուհին Մոնիկան պարզում է, որ իր մաքրասիրության հատկանիշներով պարտական է հենց Կորտնի Կոքսին։ Ինչպես խոստովանում են հոլիվուդյան աստղի գործընկերները, ինքը ուղակի շեղված է մաքրության վրա եւ մաքրում է ոչ միայն իր տանը, այլ նաեւ այն բոլոր վայրերում, որտեղ հայտնվում է՝ նկարահանման հրապարակում, գրիմանոց և անգամ հյուրության։ Այնպես որ եթե որևէ մեկը Կորտնի Կոքսին տեսնում է հատակի փայտը ձեռքին, այլևս չեն զարմանում։ Ձեզ հետ շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շփերթի մասնակիցներին։ Մաքրասեր ըստիս ծնվում է, ինչպես նաև մեծ դեր խաղում է ընտանիքն իր օրինակով։ Միշտ եղել եմ այն խորին համոզման, որ մաքրությունն առաջին հերթին արտահայտվում է թարմ անուշ բույրի միջոցով։ Սերդ Աբրամով։ Մաքրությունը իհարկե շատ լավ բան է։ Մարդու մասին կարելի է կարծիք կազմել, հա, արտաքին մաքրությունից հետևություն անել, արդեն ներքինի մասին, բայց ես ունեցել եմ սովորություններ կապված մաքրության հետ, որը ֆանատիզմի է հասել, էդել այդքան լավ չի։ Նույնիսկ հիշում եմ պատմություն, մի կամպանիայի մեջ աշխատում, որտեղ ունեի առանձին բաժակ, ապսե իմ անունով, հետո հասկացա, որ գողքից մի քիչ տարօրինակ է դիտվում, էլի։ Մաքրության մեջ մկորը ի՞նչ նշանակություն ունի։ Նշանակություն չունի, բայց ես ուզում եմ խմել իմ ըմբանակով։ Վերադառնա։ Ունեմ սովորություն թաց անձերուցիկով կարող է տարածքը ցենց մաքրեմ, նոր տեղավորվեմ։ Հիմա որտեղ աշխատում եմ եւ հիմնականում եմ կարիերայի ընթացքում միշտ միկրոֆոնն այմ առանձին եղել։ Այդ շատ բանի է հասնում ինձ մոտ, ինձ եթե նույն միկրոֆոնով երկրորդ մարդ երկի, ես շատ ռիսկլի ու եմ։ Եղել են դեպքեր, որ մաման էլ, ընկերներս էլ ակնատես են եղել, որ եկել եմ գործից, ցնցուխ եմ ընդունել, պաշտումները փչել, այդ իզագարանտներ բան, այդ բոլոր պարագաները ու քննի դաշը հարց են տվել, սեր քնելու ես։ Բայց ինձ վրա այդ միշտ անուշ հոտ կա։ Մոտ դա հասնում է մեկ-մեկ ծայրահեղության։ Մի շրջան կար, երբ որ գալիս էի տուն, այդ տվյալ օրվա կոշիկը պիտի սրբեի տակով կողքով, մեր գոլիգաներից էլի մարդիկ կան կստացի, որ տենց են չսնել, բայց իր ամոտ դա չի անցել։ Ու եղել է, որ պարկեր եմ քնելու, հիշել եմ, որ ես եկել եմ տուն և կոշիկները չեմ սրբել։ Այդ օրվան պիտի սրբեի տեղավորեի, մյուս օրվա արդեն պիտի պլանավորեի ինչ եմ հագնել, դա էլ պիտի ես սրբեմ, նոր ես կարողանամ քնել, սենց ինչ-որ ծիկեր կար, հիմա ավելի քիչ։ Իդեպ շորերի հետ կապված էլ, սիրում եմ հագնվել, պահած բան չի։ Կարող է մի անգամ հագնեմ, բայց ինքը մաքուր վիճակում պիտի կախացել, ես բացում եմ, տեսնում եմ, որ ինքը մաքուր բոլորը կախացա։ Դա ներքին ինչ-որս խաղաղություն է, գալի ոչ թե բայց չիստը, այլ тебе хорошо пахнет, и это, я думаю, внутренний состояние я это вчак էլի։ Մի սովորություն էլ ունեմ, մամանը միշտ ասում։ Ես հենց դպրոցական տարիներից սովորություն եմ ես ինքս լվացքի մեքենայի մեջ շորը գցել, ինքս որտեվ տենց լինում եմ համոզված, որ այդ շորը մաքրվելու է։ Նույնիսկ եղել են դեպքեր, մաման ասել է ես կլվանամ։ Ես գիտեմ, որ նույն process-ն է լինելու, հա, բայց ես ինքս իմ ձեռքով չեմ արել, ու իմ մոտ մի հատ վիճակ է լինում, որ այդ շորը չէ, չմաքուր չի, ես համոզված լինեմ, որ ես ինքս ձեռքով եմ արել։ Հետո սենց սովորություններ ունեմ, շորը 3 օր առաջ կամ 2 օր առաջ հարթուկված կամ լվացված մաքուր կախված է, այսօր եմ որոշել դա հագնել։ Ես դա նորից լվանամ, առավանդ բաց լինի, որպեսզի ինքը, չգիտեմ, որպեսզի էլի համոզված լինի, որ այդ շորը մաքուր է հաստատ։ Դու երբևից է տեսել ես, իմ վրա լաքա լինի։ Անշուշտ Սերգի մաքրասիրությունը հասնում է ծայրահեղության, ու այդ մասին գիտեն իր բոլոր հարազատներն, ընկերներն ու գործընկերները։ Քանի որ Սերգը շատ բծախնդիր է նաև իրեն շրջապատող մարդկանց մաքրասիրության հանդեպ։ Չէի ուզում սրա մասին խոսել, բայց երևի ասեմ,
Զուգարանից օգտվելուց առաջ ես անպայման ձեռքերս լվանում եմ օճառով, նոր անցնում մնացյալ պրոցեսին, որը էլի մարդիկ նկատել են ու տարօրինակ են համարել էլի։ Այդ ամենին Սերգ Աբրամովը հավելեց. Կնոջ ընտրության հարցում ինձ մոտ եղել է դեպք, որ ամեն ինչ շատ լավ էր, բայց այտենց մի հատ փոքր շատ բան, որը ասել չեմ կարող։ Կարող նկատեմ ու իմ մոտ մարդը ավարտի պատմություն ամբողջ, որտեղ մաքրասիրության հետ կապված այդ զգամ, ինձ համար մարդն ավարտվում է։ Можешь сходишь помыть руки? Нет, всё в порядке, спасибо. Շառնակելով համաշխարհային մեծության ամենից ամենաաստղային մաքրասերների թեման եւ այս անգամ կուզեմ հիշատակել Քլոյ Քարդաշյանի անունը։ Այն որ իր հարազատ քույրը Քիմ Քարդաշյանը մաքրասեր մարդ է, մեկ առիթով մեր հաղորդման շրջանակում ես հիշատակել եի։ Ինչը վերաբերում է Քլոյ Քարդաշյանին, ապա ինքը ի տարբերություն իր հարազատ քույրիկի վստահում է տան մաքրման աշխատանքները մաքրուհուն, որը գալիս է շաբաթը 3 անգամ։ Ինչը վերաբերում է անձնական իրերին, անձնական օգտագործման իրերին, ապա դրանք բնականաբար Քլոյ Քարդաշյանը մաքրուհուն չի վստահում եւ լվանում է սեփական ձեռքերով ինքնուրույն։ Այսպես օրինակ սրբիչները Քլոյ Քարդաշյանը ոչ միայն լվանում է, այլ նաև հաջորդի մշակում հատուկ սպիտակեցնող նյութերով, իսկ ահա անկողինը փոխում է 2 օրը 1 եւ բնականաբար լվանում դարձյալ ինքնուրույն։ Առանձին պատմությունը լոգասենյակը Քլոյ Քարդաշյանը խոստովանում է, որ չի մտնի լոգանքի, եթե դրանից առաջ իր սեփական ձեռքերով չլվանա լոգանքի սենյակը։ Ձեզ հետ շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Ինձ համար մաքրասիրությունն արտահայտվում է ոչ միայն շուրջ բոլորը մաքուր պահելու, սեփական հիգիենայի եւ խնամվածության մեջ, այլ նաեւ կազմակերպվածության եւ դիսցիպլինայի իմաստով։ Սոնա Նաջարյան դաստիարակությունից է գալիս, տատիկս շատ խիստ էր փոքր ժամանակ մեզ վերաբերում եւ քանի որ ես տատիկիս մոտ եմ մեծացել, այդ դիսցիպլինան եւ քո շուրջը ամեն ինչ կազմակերպված լինի եւ մաքուր լինի, այդ իրենից է ավելի շատ փոխանցվել եւ փոքրուց, երբ որ գալիս էին հյուր մեր տուն, տատիկս միշտ այսպես հպարտությամբ տան մեր իմ պահարանն էր բացում, մի 6 տարեկան էի, ցույց էր տալիս, ասում էր տեսեք, ես իրեն ոչինչ չեմ սովորեցրել, այսինքն դա տեսնելով է սովորում նաեւ։ Ինձ մոտ միշտ այսպես պապոլիչկամ ամեն ինչ այսպես դասավորված էր ու հիմա ոչ առ այսօր այդպես է ամուսնուս ասած կանոնով գծված ոնց որ լինեն մեր պահարանի իրերը։ Ինձ համար մաքրությունը տանը այդ կոմֆորտնա ու յուտնա, որը դու ստեղծում ես քո շուրջը, եւ երբ որ ես նույնիսկ մաքրություն եմ տանը անում, ես ինձ լավ եմ զգում, որ իմ շուրջը ամեն ինչ այսպես կոմֆորտն է ու յուտն է ու ինձ դուր է գալիս։ Սոնան անկեղծ խոստովանում է, որ իր մաքրասիրությունը հաճախ հայտնվում է իր հայրիկի, բոլորիս կողմից սիրված ու ճանաչված Սարգիս Նաջարյանի կատակների կիզակետում։ Հայրս երբ գալիս է մեր տուն, հյուր, ամուսնուս Դավիթին ասում է, այ ոչ երանի քեզ երբեմն կատակով ու ծիծաղում են, ասում այս Հիտլերի ձեռքին ոնց էս դիմանում, որտեղ մեր խալիները բաց գույնի են տանը ու երբ իրանք մաքրվում են, ես տանջվելով եմ մաքրում, միշտ բախիլներ եմ պահում տանը, որ հյուրերին խնդրում եմ, ասում եմ, ինչ կլինի, հասկացեք էլի ի վերջո, որ ամեն մեկից հետո չեմ կարող նորից մաքրեմ, ու այդպես պապան միշտ բարձրաձայնում է, ասում է, «Բայ, ես աղջկա ձեռքին ոնց ես դիմանում»։ Սոնան անկեղծ խոստովանում է, որ սպիրտն ու խոնավան ձեռոցիկները իր պայուսակում մշտական պարագաներն են դեռ շատ վաղ ժամանակներից։ Մինչև COVID-ը, մինչև այդ վիրուսները տարածվելը, արդեն սովորություն ունեի փոքրիկ սենց տարայով ինչ որ սպիրտ էի միշտ ինձ հետ ունենում, ինչի համար, քանի որ դե տրանսպորտ ենք նստում, էլի եմ ասում այդ հիպոֆոբիայով չեմ տարապում, բայց ամեն դեպքում դե գիտենք ինչքան հիվանդ մարդիկ են օգտվում, ոչ հիգենային հետևող մարդիկ շատ կան այսօր, ու միշտ ունենում էի այդ սպիրտային ինչ որ բան, որ ձեռքերս մաքրեմ, եւ պարտադիր անձեռոցիկ եմ խոնավ ունենում միշտ, քանի որ դե գիտեմ, ընկնում ես ինչ որ իրավիճակի մեջ, որ գուցե պետք է լինի։ А у вас случайно нет дезинфицирующего геля? Сейчас посмотрю. Вот есть. Пожуй толстого.
Այդ ամենին Սոնա Նաջարյանը հավելեց. Փոքրիկ իշխանի խոսքերը թևավոր են դարձել, գիտենք, որ ասում է արտնացիր եւ քո մոլորակը առաջինը կարքի բեր, դա ինձ համար ոնց որ կյանքի օրենք է դարձել եւ այդ մոլորակ ասվածը ինձ համար ոչ միայն քո անկողինը հավաքելով, երբ արթնանում ես կամ քեզ կարքի բերելով կամ քո շուրջը ամեն ինչ կարքի բերելով, այլ նաեւ քո հոգին եւ մարմինը, հա, պետք է մաքուր լինեն եւ ամեն անգամ երբ մենք մտնում ենք այդ նույն անկողին գիշերը, գլուխը դնում ենք բարձին, այդ խիղճն էլ պետք է մաքուր պահենք, որ մյուս օրը պայծառ բացվի եւ նոր հույսով, նոր սիրով դեպի այդ օրը։ Շարունակելով համաշխարհային շոու բիզնեսի ամենից ամենամաքրասեր աստղերի թեման եւ այս անգամ կուզեմ հիշատակել հոլիվուդյան աստղ Գվինեթ Փելթրոյի անունը։ Այսպես օրինակ Գվինեթի բոլոր ընկերները, հարազատները, գործընկերները միաձայն փաստում են, որ Գվինեթը կարող է ուղակի հունից դուրս գալ, եթե շուրջ բոլորը տեսնի, որ թափթփված է։ Նկարահանման հրապարակում, գրիմանոցում, այն բոլոր վայրերում, որտեղ ինքը հայտնվում է, պետք է լինի իդեալական կողքություն եւ մաքրություն, այլապես սկանդալը պատրաստ է։ Ահա թե ինչու հաճախ շատ դերասաններ ուղակի հրաժարվում են Գվինեթ Փելթրոյի հետ նկարահանումներից։ Մի առանձին պատմություն է Սպասքը։ Գվինեթ Փելթրոյն երբեք չի թողնում լվացարանում կեղտոտ ամաններ եւ լվանում է դրանք ինքնուրույն, ասեմ ավելին, որ իր կոսմետիկ միջոցների համար նախատեսված իր բրենդային խանութների ցանցում ներկայացված են նաեւ մաքրման համար նախատեսված հատուկ միջոցներ, որոնք էկոլոգիապես մաքուր են։ Դեսքե շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Իմ խորին համոզման՝ մաքրասիրությունն ունի գլոբալ իմաստ, որի մեջ մտնում է ամեն ինչ. թե տան մաքրությունը, թե սեփական հիգիենան եւ հագուստի մաքրությունը, եւ թե բարոյական մաքրությունը։ Անահիտ Սահակյան։ Ես ունեմ մի աղջիկ եւ իմ աղջկա հետ երկար տարիներ ապրելով մենք երբեք իրար չենք խանգարել մեր զգեստապահարանով, այն իրերը, որը պատկանում էր իրեն եւ որ ինձ երբեւիցե չէին նրանք խախտվում, որովհետեւ ինքը գիտեր, որ ինձ համար շատ կարեւոր է ամեն ինչ իր տեղը։ Եթե ինձ մի բան պետք է, որ ես պետք է գտնեմ, ուրեմն ես հատուկ պետք է գամ այդ տեղը։ Ոչ մեկը դրան ձեռք չէր տա։ Անկամ այն ժամանակ, երբ որ ես տանից դուրս եմ գալի իմ հողաթափերը, որ ես արդեն հանում եմ պետք է հագնեմ կոշիկներս, ես հողաթափերը ավելի այսպես հավաքած դնում եմ մուտքից, որ պետք է ներս մտնեմ, ու ես պետք է հանեմ ոտնամաններս եւ հագնեմ հողաթափերը, ուրեմն դա պետք է նորից լինի ուղիղ եւ իր ճիշտ տեղում։ Բնավորությամբ շատ բծախանդիր եմ, շատ մաքրասեր եմ, բանջ կոտ եմ դիմացինի նկատմամբ։ Երբ ես տեսնում եմ միջավայրում մարդիկ, թե իրենց հագուստի, թե իրենց ընտանիքում այդ պահպանողական մաքրությունը չկա, ես ճիշտ ասած մի տեսակ այդ ընտանիքում ոչ սուրճ եմ խմում, ոչ հաց եմ ուտում եւ աշխատում եմ այդպիսի մարդու հետ պահել կուլտուրայի կանոնները եւ հեռանալ։ Նաեւ մի հետաքրքիր բան պիտի ասեմ, եթե ես ինչ-որ մի երկիր գնացել եմ հյուրանոց, շատ մարդիկ կան, որ տեսնում են ինչ կա այնտեղ, թափում են անկամ օգտվելով կներեք զոկարանի թղթից ջուրը բացելուց, կամ ինչ որ այսպես փոքրիկ դետալներ կան, որ ինչ որ մի բան փչացնում են, կամ ինչ որ մի բանի, դա այնպեսի բան եմ ասում, որ դուք բոլորդ արդեն գիտեք, որ դա այդպես է։ Ես աշխատում եմ այդ հյուրանոցից դուրս գալուց այնպեսի հետքով դուրս գալ, որ այդ ներս մտնող մարդը, որ դա պիտի լինի, ասենք, հավակար արեկան բան, ինձ թվում է նա պետք է մտածի, որ այստեղ մարդ չի ապրել։ Ես ինքս ամբողջ անկողինն եմ հարդարում, ամեն ինչ իր տեղն եմ դնում, թե ուղղակի իմ ապրելակերպի մեջ համադնում, ես որ ընկերուհուտ ունել եմ գնում կամ ինչ որ միտեղ մնում եմ, դա իմ ապրելու ձևաչափն է։ Երբ որ ես փողոցով քայլում եմ ու տեսնում եմ մի փոքր դետալ, մաքուր տեղը արդեն կեղտոտված է, ես չեմ ամաչում եւ դա վերցնում եմ, նետում եմ աղբամանը, դա իմ հայրենիքն է, դա իմ տունն է։ Ժողովրդական երգի մեծ պարպետ, երգչուհի Անահիտ Սահակյանն անկեղծ խոստովանում է, որ իր համար սկզբունքային է մատուցել մաքուր ազգային երաժշտություն, որպեսզի տարածել եւ ճանաչելի դարձնել ճիշտ ազգային արժեքներ։
ազգային երգը մեծ պատասխանատվություն ունի։ Միշտ քննադատել են, որ ազգային երգը կատարող մենակատարը հանկարծ հագնում է զգեստ, որը որ ծնկից վերև է։ Ասում են դա հարիր չի, որ մեր արվեստագետները ասում են, նա հայկական ժողովրդական երգ էր երգում, նա հագել էր եվրոպական զգեստ։ Մի քիչ դա էլ հարգանք բեմին, բեմը ունի իր կուլտուրան, որ ամեն երգի հետ դու պետք է իմանաս, թե ինչ զգեստ ես կրում, որպեսզի դա համահունչ լինի նաև հանդիսատեսի աչքերին։ Նամանավանդ, երբ որ դու արդեն վայելում ես այն հանդիսատեսին, որը բազմաժանր մշակույթ տեսած, վայելած և կարոտով սպասում է իր հայրենիք վերադարձած այն հայրենասեր մենակատարներին, որոնք պետք է այդ ամեն ինչից զատ արտացոլվեն իրենց գեղեցիկ հայկական նկարագրով, որոնք որ մեր ազգային երգի ամենակարևոր բաղադրիչներն են հանդիսանում։ Ես մեղք չունեմ, սիրծ ու հոգիս գերեցի, ինչու թարար լուր հերացար սիրելի։ Մաքրությունը նաև մեծ դեր ունի երգարվեստում, լինելով ժողովրդական երգչուհի, ես ելևէջներից դուրս չեմ գալիս։ Երբ որ դու երգում ես այն ամեն ինչ, որ քեզ մատուցել են մեր մեծերը և մեր ավակները, որոնք երգել են, դու լինում ես երգարվեստի մաքուր կատարողներից մեկը։ Իմ սրտի մեջ կա մի մաքուր, մաքուր հույս, եկայս գիշեր արթուն մնալ, ամենից ամենան շարունակում է իր եթերը, բոլոր նրանք, ովքեր հենց այս պահին միացան մեզ, ուզում եմ ասել, որ այսօր մենք խոսում ենք ամենից ամենամաքրասեր աստղերի մասին, շատ հետաքրքիր բացահայտումներ դուք արդեն բացեք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ առջևում, մնացեք մեզ հետ։ Ջրի նկատմամբ ունեմ անսահման մեծ սեր։ Ավելին, ջուրն ինձ համար մաքրության խորհրդանիշ է, և պատահական չէ, որ ես օրինակ չափից շատ հաճախ եմ լվանում ձեռքերս։ Մարինե Մխիթարյան։ Քանի որ ջրի հետ շատ մեծ սեր ունեմ, անընդհատ առնչվում եմ ջրի հետ, գիտեմ, ապրելակերպի նման բան է դարձել, և երևի դա էլ է նպաստել, որ ես անցնեմ այդ մաքրության չափից դուրս դրսևորման։ Տարիների ընթացքում չէի զգում, որ դա ինձ մոտ կարծես թե արդեն շատ է խորանում։ Միստ մեծ է, նորմալ է, ինչ խնդիր կա, ասենք 10 վայրկյանը մեկ ձերք լվանալ։ Տարիների ընթացքում շրջապատի մարդկանցից սկսեցի հասկանալ, որ դա այդքան էլ նորմալ չէ, որովհետև երբ հագուստը հագնում ես և ընդամենը իջնում ես 4 հարկ և բարձրանում ես և գցում ես լվանալու, ինձ ասեցին, որ դա նորմալ չէ, այդ խնդիրը այդքան էլ լավ չի, որ կա ռազավլաչենիա գոդը։ Բայց երբեմն, երբ ես անտրամադիր եմ լինում, այն աստիճանի կարող եմ չհավաքել իմ հագուստը, կոշիկները, այդ իմ մաքրության խնդիրը անցնում է երկրորդ պլան։ Հետո հենց ուշք եմ գալիս, հենց մի ռոպե եմ հավաքում եմ, մաքրում եմ ամեն ինչ իր տեղում, բայց ասեմ, որ այդ այսպես ասած իրերի բզիկը չունեմ, տանեմ, որ ամեն ինչը պետք է սենց միլիմետրով իր տեղում լինի, չէ, դա չունեմ։ Մարինեն անկեղծ խոստովանում է, որ իր մաքրասիրությունն ամենայն հավանականությամբ սկսեց ավելի արտահայտվել տարիների ընթացքում, քանի որ մանկության տարիներին ինքը կարող էր հանգիստ անցկացնել վայրի պայմաններում և ամենևին դրանից չնեղվեր։ Մանկուց շատ վայրի պայմաններում հանգստացել եմ իմ ընկերների հետ, ծնողներս ինձ վրաններում տարել են ծովափներ, ես այդպիսի կյանքին էլ եմ շատ սովոր, հիայն այդ բամբակների մեջ մաքուր չէ, ուղղակի տենց, չգիտեմ, տարիքի հետ ինձ մոտ այդ մաքրության և ջրի հետ առնչվելու խնդիրը տենց գնալով կարծես թե շատ-շատ խորանում եմ։ Ձիկի աստիճանի հասնում է այն, որ ինչ-որ օտար վայր լինի, ասենք ես մտնեմ լվացվելու ու ես ամեն ինչը անձեռոցիկով ձեռք տամ, այսինքն դրան բռնիչը, ծորակի բացիչը, դա ես հասկանում եմ, որ դա հեչ նորմալ չէ, բայց երբեմն չեմ կարողանում պայքարել ինքս ինձ հետ։ Конечно, она мой друг. Այդ ամենին Մարինե Մխիթարյանը հավելեց.
առաջ օրինակ այդ խնդիրը չունեի, ինչ որ մեկի բաժակով նույնիսկ խմել հյութ կամ ջուր ինչ որ բան։ Հիմա դա էլ ես հասկանում եմ, որ ես չեմ կարող ուրիշի բաժակից օգտվել։ Չեմ ուզում ոչ մեկին նեղացնել, բայց երբեմն նույնիսկ աշխատավայրում, նոր աշխատավայր գնալիս եղել է, որ ես ուղղակի շշից եմ օգտվել, նույնիսկ սպասքին ձեռք չեմ տվել, եւ ես ամեն կերպ պայքարում եմ դրա դեմ, բայց առայժմ ոչ բոլոր պունկտերն են ինձ ոչ ստացվում։ Եվս մեկ մասնակից մնաց ներկայացնել ձեր ուշադրությանը և ես առանց չարաշահելու ձեր համբերությունը հանձնում եմ եթերը նրան։ Մակրասիրությունն իմ կարծիքով բնավորության դից է, որն ինչ խոսք ամրապնդվում է նաև ընտանիքի դասյարակությամբ։ Ես մանկուց մեր տանը տեսել եմ մակրություն, կոկիկություն, որ ամեն իր ճիշտ իր տեղում է, և ինձ համար այդ ամենը դարձել է ապրելակերպ։ Ալբերտ Ղազարյան։ Միշտ չեմ վստահում մի մեքենայի լվանալը, և միշտ ես եմ տանում լվանալու։ Շատ դեպքեր են եղել, որ ես խնդրել եմ, որ լվանան լավ, բայց հասկացել եմ, որ ամենալավը ես եմ մի մեքենան լվանում, մաքրում։ Ես սիրում եմ այդ աշխատանքները, իհարկե կապված իմ մեքենայի, կլինի տան հետ կապված, իմ սենյակ, ես պետք է իմ ամենիչը մաքրության հետ կապված ապահովեմ։ Ես մաքրում եմ ձեր 10 տարվա կեղտ եմ մաքրում։ Ես շատ մեծ տեղ եմ տալի գրքերին, շատ բծախտիր եմ դասավորվածության հետ կապված, պետք է բոլոր գրքերը այնտեղ լինեն, որտեղ տեսանելի, որ ես իմանամ յուրաքանչյուր գրքի տեղ։ Շատ եմ օգտվում համակարգիչից, և կարելի ասել օրվա մեջ 2-3 անգամ համակարգիչ եմ մաքրում սփրեյներով, որ հանկարծ չփոշոտվի։ Չեմ սիրում, երբ որ փոշիներ տեսնեմ այդ արանքները կնոպկաների, ամեն ինչի մեջ եմ տենց, պետք է բաժակը տակը ապսե լինի, ամեն ինչը պետք է տեղը տեղի լինի։ Չգիտեմ դա լավ է վատը, բայց բնավորության գիծ է ձևավորված, որ իդեալական պետք է լինի ամեն ինչ։ Есть. Մի տեղ պետք է գնամ, կլինի երկրից դուրս, թե քաղաքի մեջ, շատ դժվար է մի տեղ նախ գնում, որ գիտեմ ինչ որ երկար ժամանակով պետք է գնամ։ Դա մեծ process է ինձ մոտ, ու պավիսակից սկսած դասավորվել, որ էս էլ լինի, պետք է ամեն ինչ լինի։ Նույնիսկ կարա չօգտագործեմ դա ես, բայց պետք է այդ ամեն պարագաները մակրության հետ կապված լինի ինձ հետ։ Ալբերտն անկեղծ խոստովանում է, որ իր համար շատ կարևոր է, որ թե իր առօրյա և թե բեմական հագուստը լինի ոչ միայն մաքուր, այլ նաև անթերի հարթուկված։ Օհ, հագուստը էդի կատաստրոֆա է, մաքուր կախված է ասել, միշտ ամեն ինչը, ես պետք է ամեն ինչը իր տեղում լինի։ Կարողովա մեջ 2-3 հատ հագուստ ես փոխեմ գործի վերումով, ու ես որոշեցի պետք է ես ունենամ, չգիտեմ, steamer են ասում ինչ, ինքս հարթուկեմ, որ իմ մայկաները առակ-առակ ես ինքս հարթուկեմ և հագնեմ։ Մայրիկիս այդ հարթումից շատ օգնում է, ամեն ինչ ես պատրաստ ունեմ, մաքուր, կոկիկ, չկա մի վերնաշապիկ, որ մի քիչ ինչ-որ բից լինի, դա միանգամից ուղարկում է համապատասխան վայր։ Այդ առումով մի քիչ շատ բծախնդիր եմ, շատ կարևորություն եմ տալիս կոշիկների մաքրությանը, ունեմ վաքսեր, գերմանական, ցենց հատուկ ես ինչ մեղրամոմով։ Хорошо знает он дело, у него острые стрелы, и летят стрелы в нас со всех сторон։ Ալբերտն անկեղծ խոստովանում է, որ առանձնահատուկ տեղ իր համար զբաղեցնում է բույրը եւ օծանելիքը։ Բույրեր շատ եմ սիրում, ու ես մի հատ շատ վատ խայսաց ունեմ, ինձ մոտ որ տեսնեք 10-քանի հատ բույր միանգամից բաց, ու ես պետք է այդ ամեն ինչը օգտագործեմ միաժամանակ։ Այդ ամենին երկիչ Ալբերտ Ղազարյանը հավելեց. Ես չափից դուրս եմ դարձել, բայց տանեցիները փորձում են լավ վերաբերվեմ, որտեղ իրենք էլ են շատ մաքրասեր, մայրիկս, հայրիկս, ինձ փոքր տարիքից այնպես ստացվա, որ ես էլ իրենց կրող է դարձա, ու մեր տանը պետք է մաքրությունը իր տեղում ունենա։
Հասկումը վարդունազանք, հազար կարոտ ու երազանք, ախ ինչ լավն ես իմ սիրո հասակ։ Եկել է պահը, ով է նախ որագրի, որի շրջանակում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդու ոչ հայտնի լուսանկարն եմ ներկայացնում իրենց ուշադրությանը։ Դեպ նաև դուք սիրելի հեռուստադիտողներ ունեք հնարավորություն մասնակցել մեր այս խորագրին ուղարկելով հայտնի մարդկանց ոչ հայտնի ուսանկարները մեր Facebook-յան պաշտոնական էջին, որն է ամենից ամենաաստղային շուքերտ։ Ունես կամենահետաքրքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա ով է նախ օրագրի հերոսը։ Ու էտ է ակտյոր, գիտեմ իրան, անունը չեմ կարում հիշեմ։ Չեմ հիշում անունները։ Ադամ Սենդլերը, չէ՞։ Ադամ Սենդլեր, Ադամ Սենդլերն է։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա շքերթը լի հետաքրքիր ու ովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս հավելեմ, հանճարեղ Մահատմա Գանդի ասաց միտքն առայն, որ իրական մաքրասիրությունը կայանում է մարդու, հոգու ու սրտի մաքրության մեջ։ Միտք, որի հետ չհամաձայնվել ուղղակի անհնար է։ Դե ինձ մնում է միայն ասել, որ այդ չափատը մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնցներին, բացահայտում անվանակարգը, շքերթը և իհարկե սրտատրոփ սպասում մեր հաջորդ եթերին։ Դե մենք կանդիպենք արդեն հաջորդ չափատ ամենից ամենաժամանցային եթերում հաջողություն։